Es ishumemor 2008 թվականին ես նոյեմբերյան էի գալիս, ճանապարհը ինչ վիճակում էր։ Հիմա տեսեք նոյեմբերյան բերող ճանապարհը ինչ վիճակում է, դուք զգացել եք տարբերություն, թե չեք զգացել։ Այսօր մենք տասնյակ գյուղերի ճանապարհներ ենք կառուցել, որոնց ընտրողների ընդհանուր թիվը իրար հետ կարող է 1000-1500 հոգի չբռնի։ Այդ գյուղերի ճանապարհները Բերդավանից սկսած Բերքաբերով և էլի տենց բազմաթիվ գյուղեր, Մովսես, Ներքին Կարմիր Աղբյուր, հիմա չհիշեմ, Հանրապետությունում, որովհետև ժողովուրդ մենք ճանապարհ ենք կառուցում ոչ թե քվե համար, մենք ճանապարհ ենք կառուցում մարդու համար, մենք ճանապարհ ենք կառուցում քաղաքացու համար, և մենք այդ քաղաքականությունը շարունակելու ենք։ Մենք Հայաստանում իրականացնելու ենք կրթական հեղափոխություն։ Այո, ես ձեզ ասում եմ, որ այն պսևդոէլիտան, որը իշխել է Հայաստանի Հանրապետության ժողովրդի վրա, այդ վիճակագրությունը ինչի մասին ավակայում, երբ որ ասում ենք, որ Հայաստանի երեխաների, 10 տարեկան երեխաների 30%-ը կարդալ չգիտի։ Սա պատահականություն չի, սա պատահականություն չի, նրանք կրթական հասանելիությունը երաշխավորել են հիմնականում այսպես կոչված էլիտար շրջանակի երեխաների համար, և դա արվել է մի նկատառումով, այո, նրանք ուզել են, նրանք սահարել են ստրկացնելու համար մարդկանց, նրանք սահարել են մարդկանց թույլ չտալու համար, որ մյոքյարի կարգավիճակից աճեն։ Այսօր նրանց ամենաշատը ներվայնացնում ժողովուրդ, նրանք ներվայնանում են ամենաշատը նրանից, որ այսօր ժողովուրդը Հայաստանում բան է որոշում, իրանք ասում են, և ես այո ասում եմ, սկսած հոգևոր էլիտայից վերջացած քաղաքական էլիտան, ամենաշատը դրանից են ներվայնանում, թե ոնց է ժողովուրդը բան որոշում, ոչ ժողովուրդը ինչ հասկանում, ժողովուրդը ով է, որ բան որոշի, ոչ ժողովուրդն է որոշելու։ Ես ձեզ ասեմ, այսօր տեսեք ինչ է տեղի ունենում, իմ տղան Աշոտը գնացել է մի հատ, չգիտեմ էլ ինչ խանութ է, մի հատ գարեջրի խանութում աշխատում է որպես գարեջուր վաճառող սովորական, հա, ու այդ ընդդիմության կոչվածի կեսը ընկել է որդուս հետևից, բայց գիտեք ինչ, օրինակ չեք մտածել ինչի, որովհետև էլիտայի կանոնն է խախտվում, որովհետև էլիտայի կանոնն է խախտվում, ասում են ոնց, ոնց կարա վարչապետի որդին գնա գարեջուր վաճառի, ես ինչ ես անում դու, բա մենք ստեղծել ենք այդ բու, ոնց կարա վարչապետի որդին գնա բանակում ծառայի որպես շարքային պոստի կանգնի, ոնց կարա վարչապետի երեխեն գնա առաջնագիծ և զոհվելու մի տեղը լինի, որտեղ իր մոտ կարա ական ընկնի կամ ինքը կարա զոհվելու վտանգի առաջ դառնա, իրանք սրանից են պայթում, ես են ատում, որովհետև իրանք ասում են ոչ, բա մենք այդքան տարի կառուցել ենք, որ պաշտոնյաների երեխաները պետք է լկտի ելնել, պետք է իրանց տեսնելիս բոլորը քաշեն, դու այսօր քո տղեն գնացել է բան աշխատում, գարեջուր, մի հատ հասարակ գարեջուր վաճառող աշխատում, նրանք էս չեն ներում, բայց մենք ասում ենք ոչ, այդ կեղծ էլիտայի վերջը եկել է, կեղծ էլիտայի վերջը եկել է, որովհետև այո մեր բոլոր երեխաները նույնիսկ ամենահեռավոր դպրոցում պետք է ունենան կրթության հասանելիություն, յուրաքանչյուրը երկրում պետք է ունենա հավասար հնարավորություն ինքը իր կյանքը և բարեկեցությունը ապահովելու, և սրա մասին է լինելու առաջին հերթին ոչ բռնի, բայց պողպատյա, բայց ժողովրդական հեղափոխությունը, և որի օգտին ժողովուրդը պետք է քվեարկի հունիսի 20-ին։